որի մասին հաղորդվեց։ Ինչ ներգրավվածություն է Հայաստանը ունենալու նաև այն մյուս հատվածում, հայ թուրքականում, այսինքն քանակական առումով, եթե կարող եք մի քիչ մանրամասներ կարող։ Նախնական պայմանավորվածություն կա, որպեսի 2025 թվականի հունվարի 1-ից Ագարակ սահմանային վերահսկողության կետում ամբողջական սահմանային ծառայությունը իրականացվի Հայաստանի Հանրապետության սահմանապազորքերի կողմից, իսկ ընդհանուր սահմանի հայրենական համատեղ ծառայության վերաբերյալ տեղի ունենում այս պահին քննարկումներ։ Իսկ Հայաստանը պատրաստվում է առաջիկայում ամբողջությամբ իրականացնել սահմանի պահպանությունը այդ տարածքից, նաև ռուսական ռուսամանապահների դուրսբերման մասին։ Դեռևս նման որոշում չկա։ Հայաստանի վիճակի է, պարոն Աբազյան, Հայաստանի վիճակի է հայ-իրանական և հայ-թուրքական սահմաններին միայնակ իրականացնել ծառայություն։ Փոլային տարբերակով այո, բայց ներկայում նման որոշում չկա։ Պարոն Աբեյան, ասեք, Հայաստանում այս պահին ազգային անվտանգության սպառնալիք հանդիսացող ինչ գործոններ, անձինք, երևույթներ կան, որ ձեր ուշադրության կենտրոնում են։ Բնականաբար նմանատիպ երևույթներ կամ գործոններ բավականին կան, բայց դա հրապարակման ենթակա չէ։ Ներողություն։ Վերջացնեմ, հա։ Բնականաբար մեր աշխատանքի մեծ մասը իրականացվում է գաղտնի ռեժիմով, դրա նպատակով պարբերաբար մեր լրագրողները և հանրությունները դրա մասին չեն տեղեկացվում, բայց անհոգ եղեք, իրականացվում է բավականին մեծ ծավալով աշխատանքներ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը սպառնացող բոլոր ուղղություններով։ Պարոն Աբազյան, պարոն Աբազյան, պարոն Աբազյան, ներողություն, ճիշտ է, որ պարոն Աբազյան երկրի տարածքը 200 քառակուսի կիլոմետր Ադրբեջանի կողմից օկուպացված է։ Ինչ է անում ազգային անվտանգության տարածքը, մեր հայ օկուպացված հատվածը վերականգնելու, մեր հայրենիքը մեզ վերադարձնելու մասով։ Արգել լրագրողներ, դուք գիտեք, որ գործընթաց է տեղի ունենում սահմանազատման, վերջերս ստորագրվեց սահմանազատման վերաբերյալ հանձնաժողովների նախագահների կողմից, վավերացվեց Հայաստանում ազգային ժողովի նախագահի կողմից, իսկ Ադրբեջանում Ադրբեջանի Հանրապետության նախագահի կողմից։ Եվ այդ գործընթացը կարծում եմ լինելու է շարունակական, որի արդյունքում վերականգնվի Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Դուրս կգան։ Կարծում եմ այո։ Եթե դուրս չգան, դուք իսկ Պարոն Աբազյան, պարոն Աբազյան, դուք նրան Պարոն Աբազյան,